Նախ խնդրեմ կներկայանաք եւ որ կուսակցությունն էիք ներկայացնում։ Գագիկ Գարասյան, Հայոց-Արևմտյան կուսակցություն։ Խնդրում եմ ընտրացակի առաջին 5 համարները կասեք, ովքեր են լինելու եւ ինչ ծրագրով եք գալիս ընտրությունը։ Ինչ դա երկար կլինի, հետո նախընտրական կառուցման ընթացքում ամբողջը ծանոթանանք, ինչ ավելի շտապ, շտապում ենք դրա։ Հայտնի դեմքեր կան ընտրացակում եւ Գարասյան, չգիտեմ, ինչ եք հասկանում հայտնի դեմք ասելով։ Դե հանրության համար որևէ ոլորտներում առաջին ցուցակը ես գտնում եմ որ հայտնի է։ Առաջին համարն ով է? Արտակ Գալստյանը։ Արտակ Գալստյանը։ Եվ ձեր կուսակցությունը Վարդան Ղուկասյանի հետ։ Վարդան Ղուկասյանը մեր համակերպն է։ Համակերպն է, իսկ ինքը մասնակցություն չի ունենա։ Եվ ընտրությունների մասնակցությունը ինչ ձևաչափով եք տեսնում, գալիս եք իշխանության թե խորհրդարան մտնելու եւ ում հետ կոալիցիա կկազմեք կամ բացառեք։ Գալիս եմ իշխանության վերցնելու կոալիցիայի եւ խորհրդարան մտնելու նպատակ, որպես այդպեսի ինչ ընկել ունեցել։ Այնուամենայնիվ գալիս ենք հաղթել։ Որևէ քաղաքական ուժ այսօր 50 եւ պլյուսի մեկ հույսեր չունի, հա։ Հետաքրքիր ձեր կարծիքով այնուամենայնիվ եթե մտնեք խորհրդարան, հնարավոր է դաշինք կազմեք քաղաքացիական պայմանագիր կուսակցության կամ որևէ այլ կուսակցության հետ։ Իմ կարծիքը հետևյալն է, եթե այսօր Հայաստանում կա մեկ ուժ եւ կա երկրորդ ուժ, այդ երկուսը մեկը պիտի լինի իշխանություն, մյուսը անդիմություն։ Մնացած բոլորը ինք սուբյեկտիվ կարծիքով դրանք մեկն են։ Նախկիններ դա կասենք, ներկա կասենք նույնը, դա նրանք մեկ մարդ են, մեկ կուսակցություն են, մեկ գաղափարախոսության կրիչներն են։ Երկրորդը ես համարում եմ մեզ։ Ում հետ դաշինքի մեջ մտնում։ Այս ընթացքում դուք շատ ակտիվ քարոշություն չեք իրականացրել, հա, թերևս այսօրվանից երևի նկատելի կլինի։ Ունեք ընտրազանգված ընտրողների քանակ, որ այսպիսի վստահություն կա։ Երեսանակ դեռևս քարոզ արշավը սկսված չէր, որպեսզի քարոզ ինչ-որ քարոզություն կատարենք, եւ երկրորդն էլ գտնում են, որ ներկապահին ամպակորկոր բարերով եւ որևիցե այսպես պաստառներով, հա, որևիցե ինչ-որ նյութական բաներով քարոզություն անելու կարիք չունենք եւ չենք էլ փորձում որևիցե ամպակորկոր ինչ-որ բաներ ներկայացնել, հա։ Երբ որ կլինի արդեն քարոզ արշավի մեկնարկը, միանշանակ այդ ժամանակ քարոզ արշավի ընթացքում եւ կլսեք եւ կտեսնեք Հայոց Հայրենիք կուսակցության անունը կլսեք եւ կտեսնեք միաժամանակ նրա գործունեությունը։ Ինչ քարոզ արշավը միանշանակ դեռևս ոչ մի ցուցադրական, ոչինչ չեն պատրաստվում ներկայացնել։ Միանշանակ կլսեն եւ կտեսնեն Հայոց Հայրենիք կուսակցության հետագա քայլերը։ Կուսակցությունը հենվելու է Վարդան Ղուկասյանի հեղինակության եւ նաեւ լսարանի վրա, թե այլ կերպ եք տեսնում քարոշությունը ձեր նախատակ։ Միանշանակ Վարդան Ղուկասյան ունի եւ մեծ լսարան, եւ ունի մեծ հետևորդներ, համակիրներ, որոնք նրա հետ միակարծիք են, ինչպես նաեւ կուսակցության հետ, եւ միանշանակ մեծ գործոն ունի, մեծ դեր ունի կուսակցության գործունեության մեջ։ Կներկայանաք։ Ես ներկա Եղոյան Այդան եմ, Հայոց Հայրենիք կուսակցության երիտասարդական միության փոխնախագահ։ Որ համարն եք լինելու ընտրացակում։ Ես չկամ ընտրացակում։